Ու սրանք այն դեպքերն են, որ հիմնականում կարելի է առանց կասկածելու խոսել բորբոքային process-ի մասին, ամորձների մեծանալու եւ ցավի։ Տեսեք, բոլորովին այլ հարց է, թե ինքը մեծանում է, բայց չի ցավում։ Այդ ավելի վատ է, երևակայ է, քան ինքը համ մեծանում եւ ցավում է, որովհետեւ հենց մեծանալը եւ զուգահեռ նաեւ ցավի առկայությունը 80-90% դեպքերում վկայելու են բորբոքային process-ի առկայության մասին։ Որովհետեւ բորբոքային ընդհանրապես, եթե մարդու օրգանիզմում ինչ-որ միտեղ բորբոքային process է տեղի ունենում, դուք գիտեք, այդ տարածքը սկսում է այտուցվել, հա, պատկերացրեք օրինակ ձեր մատը փուշ է մտել, հելա չէ սկսում այտուցվել։ Նույնը օրինակ ամորձների հետ է կատարվում, իհարկե այնտեղ փուշ չի մտնում բնականաբար, ինֆեկցիաներով պայմանավորված բորբոքային process, որի արդյունքում ինքը սկսում է մեծանալ։ Եղեք ուշադիր ձեր ամորձների հանդեպ, հարգելիներս, ամորձները այն անատոմիական օրգաններն են, զույգ օրգաններն են, որոնք ապահովում են ոչ միայն հորմոնալ բալանսը ձեր օրգանիզմի, այլ նաև ձեր բազմացման ֆունկցիան, սերնդաշարունակման ֆունկցիան։ Լինում են ցավոք սրտի դեպքեր, երբ բորբոքային process-ի երկարատև առկայության պատճառով մենք բախվում ենք շատ լուրջ խնդիրների հետ, իդեմս անպտղության։ Դրա համար ցանկացած իհարկե օրգան համակարգ է կարևոր, բոլոր օրգան համակարգերն են կարևոր, բայց ամորձիների մեծանալը եւ ցավը ձեզ անպայման անհրաժեշտ է բժշկի դիմել։ Դա այն հարցը չի, որ դուք ուղղակի նստեք ու մտածեք, թե ինչ պետք է անեք։